Himaye sesini atmışım hasta. Ben de kendi yerime yer kazandım. Buna kanlı basma var. Rumyalsiz çok sik zanıklı basma var. Görmeyi hamsatmıyorum hamar maddi mesaf. Yemez arkadaşlarım hamar arıtın ara. Ben arkadaşım yer kazandım. Yerbu Kristos'u kasvet. Hey bu harutun ara. Ha? Yerbu harutun ara. Boş. Asır diyorsun bana. Երբոր Քրիստոսը խաշվեց, ինչ կատարվեց, հիշում եք։ Բարակները վերևից մեկեր պատրվեց, չէ՞։ Սա ինչ նշանակում, որ բացվեց խորանը, սրբության սրբոցը։ Իսկ ինչ նշանակում, որ բացվեց։ Այսինքն մարդը իրավունք ստացավ սրբության սրբոցը գտնելու։ Այսինքն ինչ կատարվեց, երևանական պարտեզ է, որ փակված էր մարդու համար, Քրիստոսի խաչով, այդ փակված երևանական պարտեզը դրախտը, նորից բացվեց մարդու համար։ Քրիստոսը խաչը դա իսկ։ Իսկ ինչ նշանակում, որ հարություն արա։ Հարություն առնել է, առնել է, դա ապացույցն է, որ Քրիստոսի խաչը հայր է դրա, պարտ ինչը դրա համար։ Դա ապացույցն է, եթե Հիսուսը խաչներ մնաց, բայց հարություն չառներ, մենք կասկածի կմնայինք։ Դրա համար ասեց, երբ որ հարություն արա, ինչ արա Հիսուսը, հիշում եք։ Հարությունից հետո ինչ կատարվեց։ Հարությունից հետո մեր Տեր Հիսուս Քրիստոսը, ինչպես ասում է Եբրայեցի գրքի մեջ, բարձրացավ, ասում է, բուն երկինքը նտավ, և ինչ արա դրա հետ, մեր միասի նտավ երկինքը, նտավ անձեռագործ զրկարանը, և դեռ կարևոր բան կա, որ ուզում եմ կարդալ այդտեղ։ Քանի Քրիստոս ոչ թե դերագործ զրկարանը նտավ, որ ճշմարիտին օրինակն է, հապա բուն երկինքը, որպեսի հիմա մեզի համար Աստծո առջև ներկայանա։ Ինչ հետաքրքիր ասելներս, Հիսուսը հարությունից հետո բարձրացել է ոչ թե ձեռագործ տաճարը, այս տաճարները, որ մարդիկ են սարքել, այլ անձեռագործ տաճարը երկնքում, որի ճարտարապետ ու առաջ է ճիգն է, Տեր Հիսուս Քրիստոսն է։ Այդ անձեռագործ տաճարը մտավ և ինչ արավ, ո՞ւմ ներկայացավ։ Ներկայացավ որը, ինչպես ներկայացավ, իրավահարիտը։ Քանաբերդը, որ մտնում էր սրբության սրբոցը, տանում էր արյուն, թե չէր տանում։ տանում էր, ո՞ւմ արյուն էր տանում, զոհի արյուն էր տանում։ Իսկ ինքն էր կենդանի զոհը, Հիսուս Քրիստոսը, ահա Աստծո գավը, որ աշխարհի մերթին կրեցնի։ Ուրեմն եկեք հիմա փառք տանք տիրոջը և բարեք ունենք, որ Քրիստոսը ներկայացել է հորը, ասմա, այդ բանը նորից է, ընդգծեց եվ է չպատվա, մեզի համար ասու արջեն ներկա։ Ու համար մեզի, մեզի հետով ում ապերատորում տարի։ Ում համար է ներկայացել։ Բոլոր աշխարհի մարդկանց համար է Քրիստոսը խաչում։ Անիտան մեր մեղերի խաղությունը ոչ միան մերի մերում, ապա բոլոր աշխարհի համար։ ներկայացել է հորը իրա սրբական արյունով, այսօր ասեք, Տեր իմ համար ներկայացել է հորը իրա արյունը կարելի է ներկայացնել, որպեսզի մեղերի փրկության միջոց, որպեսզի պարգերի միջոց, որով ես վճարվել է, որով իր պարգերը ներվել է, այլ արյունը որ ներկայացել է հորը, հարկ տիրոջը դրա համար։ Սրտանց ասենք պարկ, և հիշենք, որ Հիսուսը ձեզ համար բարձրացել է բուն երկինք անձեռագործ զրկարանը, ներկայացել է հորը, ասենք իմ համար ներկայացել է հորը, որ դրան ատիվաճանում է։ Ուրեմն, Սատանան ոչ մի իշխանություն, ոչ մի հիմք չունի քրիստոնյայի վրա, եթե նա մաքրվեր, սրբվեր Քրիստոսի արյունով, եթե նա մաքրվել է, սրբվել է Քրիստոսի արյունով։ Բայց քրիստոնյաները կարող են տեղ տալ Սատանային։ Չու կարող մաքրվել ես, սրբվել ես, ներվել ես Քրիստոսի կողմից, բայց դու կարող ես հետագա կողմյանքում Սատանային տեղ տալ, ինչպես։ Եթե դու կամ եք, որ դու չես ներում, այդ դրանով դու Սատանային տեղ ես տալիս, տալիս ես հնարավորություն, որ Սատանան կարողանա մի տեղ գտնել, մի անց գտնել, որով քեզ բանանի, քո վրա մի ազդեցություն։ Ուրեմն,
Դեր Հիսուսը զորեցնում է մեզ, որ ինչ չափը որ մենք ներում ենք, այդ չափը էլ Քրիստոսի կողմից ենք ներում։ Մենք դիավոր չունենք, հավակնել աստոր ներմանը, եթե մենք ուրիշների չենք ներում։ Հիմա ասկերներս, ժամանակը որ երբ մենք չենք ներում, սատանային տեղ ենք տալիս, եւ իրավունք ենք տալիս սատանային մեր վրա։ Դրա մասերս, օրինակ, եթե դու հիմա խոսքի մեջ ունես մեկը, որի չես ներել, դու ասում ես երբապես ժամի համար աղոթվար ես։ Հիմա դու երբապերի խնդրում ես դու համար աղոթել, բայց ես հավատացնում եմ ձեզ, եթե աշխարհի բոլոր քարոզիչներն էլ քո համար աղոթեն, քո հարցերը չի լուծվի։ Ինչու՞, որովհետև դու կամ եք որ դու չես ներել։ Աստուծո խոսքն ասում, եթե չներեք, չներեք, եթե չներեք, չեք ներել։ Քրիստոսն ասել արակած գրքի մեջ, արակած 28-րդ գլուխ, 28-րդ գլուխ, արակած 29-ը, եթե չեմ սխալվում, արակած 28-ը, ես ուզում եմ կարդալ եք ներել։ Ուրեմն, անոր օրենքը պետք է կմենեն ետ դարձնի ականջը, անոր աղոթքը անգամ իղձ է։ Ուրեմն, եթե Աստծո օրենքը չես ուզում մտիկ անես, չես ուզում լսես, չես ուզում քո ականջը դարձնես այդ օրենքին, քո աղոթքը անգամ իղձ է, լսել եք իղձ աղոթք։ Մենք մտածում ենք, որ աղոթքը միշտ ապառանց է, բայց իղձ աղոթք է։ Եթե դու Աստծո օրենքը վերջում ես, օրինակ, Աստված ասում է, որ ներին որպեսի ներվ ես, մեկը դու մերշում ես, եվ աղոթում ես, քո աղոթքը կիրծա։ Դրա մասին երբանից գրել, Աստծո օրենքները, այո, հաստատուն են, Աստված իր օրենքները չի փոխում, Հիսուսն ասաց, ես չկա, որ օրենքը մարգարությունները փոխում, այլ եկա կատարելու։ Ուրեմն մենք պետք է համակում ներենք, միայն հատուկ մարդկանց ներենք, թե բոլորին ներենք, ինչ կարելի է։ Ուրեմն մենք պետք է ներենք ոչ միայն նրանք, որոնք մեզ ներում են, այլ նաև նրանք, որոնք մեզ չեն ներում։ Մեզ չներողներին էլ մենք պիտի ներենք։ Հիմա հարցը սրանում է կայանում, մենք բոլորս հասկանում ենք, որ պետք է ներենք, բայց ինչպես անենք, որ ներենք։ Հիմա եթե ես մարդ եմ, իմ սրտի մեջ կա մեկը, որին ես չեմ կարողանում, բա ոնց անեմ, որ ես ներեմ։ Ուրեմն դրա մասին ներես, նախ ասեմ, որ եթե մեկի մեջ միշտ կա, նա ինքը միշտ կա, ասենք չներեն, կամ եթե որի չի ներեն, ինքը իրան չի կարող, եթե վշտից իրան չի կարող ազատել, որտեղ արագած 18-19-ում, տեսեք ինչ ասում, միշտ ունեցող երկրորդ մասին, արագած 18-19-րդ գլուխ 19-ը խոսքը, տեսեք ինչ ասում, մշտացած եղբայրը ամուր քաղաքեն անարիք է, եւ ամուր վեճերը Բերդինը Նիգերում է նման։ Մշտացած եղբայրը ամուր քաղաքեն անարիք է, եւ ամուր վեճերը Բերդինը Նիգերում է նման։ Այսինքն անարիք քաղաքը, որ չեն կարող ամուր գրանցել, եղբայրը, որը մշտացած է, այդ վիճակի մեջ է դեշանում։ Մշտացած եղբայրը դիտում այդպիսի մի վիճակում է, չես կարող նրա սիրտը դրդես, նրան չես կարող որոնք վերաբես։ Եվ նրա վեճեր ասման, վերքի մեն ինգերում է նման։ Ուրեմն, դրամա ինչպես իմանանք, առաջին ինչպես իմանանք, որ մենք ներել ենք, թե չենք ներել։ Ոմանք ասում, ես ներել եմ եղբորս, ես ներել եմ քուրիկիս, բայց հարց առաջան, մարդուկ իսկապես դու ներել ես։ Մարդուկ եմ, որ պարզ է, որ եթե մենք որևէ այդ մարդու մասին վատ բան չենք մտածում, նրան չենք բամբասում, մեր վերանը, որ սկսում ենք խոսել, նրանի չի խոսում, այսինքն եթե սերմը մեր մեջ չկա, վիրավորանքի է սերմը, արդեն մեր մեջից վերացել է,
մենք արդեն կարող ենք ասել, որ մենք ներեր ենք իրար։ Բայց եթե սերը դեռ շարունակում է մեր մեջ մնալ, այս սերը իրա կտուղը տալիս է։ Դրա համար երբանեք ուրել, քանի դեռ կա մեր մեջ այդ վիրավորանքի դեպուս փոքրիկ մի բան, մենք պետք է ազատվենք դրանից, չմնա դա մեր մոտ։ Ասում եմ, ինչպես Քրիստոսը ձեզ ներեց, Ողոսացի 3:13-ը կարդացի, ինչպես Քրիստոս ձեզ ներեց, նույնպես էլ դու, ինչպես ներեց Քրիստոսը մեզ, կիսապրակ ներեց արդեն, ոչ, ինչպես ներեց, իրա կյանքը տվեց մեզ, կյանքը տարով ներեց, բայց մենք ասում ենք, թող նրան կլինի ինքը նա խոնարհի, որ ես իրան ինչ անեմ, որ ես նա իրան ներեց, բայց մենք ես այդ համարը նորից եմ ուզում կարդալ, Կողոսացի 3:13-ը, Կողոսացի 3:13-ը, այսպես ասում Աստծո խոսքը, Կողոսացի 3:13-ը, իրարում համբերելով, իրարում ներելով, եթե մենք մեկուն դեմ կրկուշն ունենա, այսինքն Աստծո խոսքը չի բացառում, որ այո, ես կարող եմ երբոր ես վրա մնանք կրկուշ, եթե կրկուշ ունեմ, բայց, այդ դեպքում ինչ պետք է անեմ, ինչպես Քրիստոս ձեզի ներեց, նույնպես արդյունք։ Եթե կրկուշ ունես, Քրիստոսի նման ներ, այսինքն ամբողջությամբ ներ, Քրիստոսը ներեց, մեզ ոչ ներեց, իրականքը մեր համար ներեց, չէ, բայց մենք ոչինչ չենք ուզում անել, ուզում ենք ասենք ինքը խոնարհվի, ինքը դա, որ մենք ասենք մենք ձեզ ներում ենք, դա այդպես չի, մենք պետք է նմանվենք Քրիստոսի, Քրիստոնյան պետք է գնալով նմանվի Քրիստոսին։ Ուրեմն, ձեզ հիմա, եթե մենք վիրավորված ու գարգատված ենք ու նեղացած վիճակում ենք կենտրոնում, մենք այդ դեպքում չենք կարող կենտրոնանալ Աստծո խոսքի վրա։ Եթե սրտի մեջ միշտ կա նեղացած վիճակ է, չեն ներել մեկին, այդ դեպքում Աստծո խոսքի վրա չեմ կարող կենտրոնանալ։ Ես կենտրոնանում եմ ում վրա, ով ինձ վշտացրել է, ով ինձ ցավը պատճառել է, իմ ամբողջ ուշքումի տեսին։ Եվ այդ ժամանակ մարդ է գտնում աստրեկացած վիճակում, աստրեկացած, այսինքն մենք դառնում ենք ում ստրուկն ենք դառնում, մենք դառնում ենք վիրավորանքի ստրուկը, լավ ստրուկ վիճակ է, թե վատ ստրուկ վիճակը շատ լավ վիճակ է, վիրավորանքը ինչպես հրամայում, այդ է մենք անում ենք, մեր հոգին այդ ժամանակ ազատ չի, որովհետև մենք նորից եմ ասում, կենտրոնանում ենք ոչ թե Աստծո խոսքի և Աստծո սիրո վրա, այլ կենտրոնանում ենք վիրավորողի վրա, որ մեզ վիրավորել է։ Եվ դրա համար անհարին է երկու բաների վրա միաժամանակ կենտրոնանալ, և Աստծո խոսքի վրա և վիրավորողի վրա։ Չէ՞ս, եթե մեկը քեզ վիրավորել է, վշտացրել է, ցավը պատճառը, գարգատվեցրել է, Աստված նրան արդեն դատել է։ Չէ՞ որ Աստծո այն նրան որ ինչ կանի, կկատարտեսնի։ Միայն սկեներ, ինչի կարող մեզ ազատել այդ կրկությունից։ Միայն Աստծո խոսքն ու այդ զորությունը, որ կարող բժշկել մեզ և ազատել վիրավորանքի կրկությունից։ Այդ պատճառով ես կարդում եմ Եսայի մարդարության 50-րդ գլուխ 4-րդ խոսքը, Եսայի 54, տեսեք ինչ ասում Եսայի մարգարեն, Եսայի 54. Ուրեմն, Տեր Եհովա ինձի իմաստուններին լեզու տվավ, որպեսի հոգնածին խոսքով հոգնել դիտնան։ Ամեն առավոտ ինձ կարտնացնե, անիկային վականցը ստարտնեցնե, որպեսի աշակերտներում պես լսեն։ Տեր Եհովայի վականցը սպասան, ու ես անհնազանդ չէա, երբ չտարձա, իմ տրնակը զարնում դերում և այդերս պետողներում տվի, իմ երեսս նախավիքեն թուքեն չտասկեցի, կսեք ինչ ասում, իրով սասում այսային, որ իմ տրնակը զարնումներին տվեցի, մեջքես, ինդի զարնում են, բայց ես չե� Բայս տեր Եհովայի ձիկոքն է, անոր համար ամոթապարտ է դիչրնամ, անոր համար են գերեսս գայլախազի պեսերի, ու գիտեմ, որ պիտի չամ չնամ, պատ պիտը չէ, գիտեմ, որ չեմ ամացելում, վստավ ասում ամարկարեն, ես շառանամիցյան մեջ ասմա,
Ձիս արդարացնումը մոտ է, ով ինձի հետ պիտի վիճի, ով ինձի հետ պիտի վիճի, մենք դեր դատաստանի կանի, ձիս արդարացնումը մոտավ, ով ամեզ արդարացնումը, մենք հետ մեզ արդարացնումը, դե է դեր դու մենք ինչենք, եվ որ մենք պեջ ենք ունենում ինչենք, մենք սում մեզ արդարացնումը, ով ինձի պետ պիտի վիճի, մենք դեր դատաստանի կանենք, իմ դատախազը սով է թորինցի մոտենար, ահա դեր հիովա ինձի պիտի օգնել, ով է անիկա, որ սի սանցավոր պի հանել, ահա մենը հանդերցի պես պի մաշին, ձեցի պիտի ունպես զանոն, իմ դատախազը սով մեր մերա որետ է մի բան չունեն ասել, որդեր ով արդարասնով է, որդեր Հիսուսն ամեզ արդարասնով է, եթե կո պաստապվան է Քրիստոսն է, ով կարող այնչ անել, ով կարող ես դադաբարդել, ով կարող ակո այդ արդարասնման, Քրիստոսն հարդ իրոչն դրա, այո, մենք ունենք դատապաշտպան, դա Քրիստոսն, բայց եթե մենք հետևում ենք դրա, եթե մենք դրա խոսքերին ենք հետևում, եթե մենք մենք կրնակը զարդուղներում, Ասված ողնակարն եմ ես իրի երբարների կուրել։ Որ մենք ուրեմ են, ես նույնչ տեղել եմ կարտունին, ես այմ արկարության 57-րոր գլուվ 15-19 համարներն եմ, ես եմ կարտուն, 57-րոր գլուվ 15-19 համարներն եմ։ Կանսի աչպես կսել բարսում բարսյալը, որ հավիտենատանության մեջ կբնայքին անոր անունը սուրպ է, ես բարսում սուրպ տեղ եք կբնակին, բայց կոտրած ու խոնար հոգի ունեցումի հետ են, որպեսի խոնարներում հոգին կենթանասնեն և կոտրած սրբերը ապրեսնեն, կանսի հավիտյան ատահությանը անունության համար բայկացա, ու զանիկա զարգի իմ երեսը սասկեցի ու սրտողեցա, և ապստան մեր մի կանքին համջանքում դետելեցա, անոր ճամպաները տեսա ու զանիկա բերի մժշկեն, և անոր առաշտորդյուն անոր ճամպանները տեսա ու զանիկա պիտի բժշկեն, և անոր առաշտորդյուն պիտի եմեն, և զանիկա ու անոր սիխավորդերը դրում պիտարեմ, անոր ճամպանները տեսա ու պիտի բժշկեն։ Որեմեն, որնա քո սրտի ճանապարը, եթե քո սրտի ճանապարը կամարդը պիտի խոնարվի և ասված իրան պարստասնի, և հետո ենք խոնարվելու, իսպես ասած, եթե ես խոնարվում տացնեմ, որ ամոտ այնց համար, հետ ամոտը հետո չի լինելու, ինձ վերադարնալու ապարդ է խոնարվելու, դրա համար երբաներ Աստով ճշմարիտ խոսկը, Աստով ուղորդիչուն է, հավատքը, որ մենք հավատանք ու մստայինք Աստով խոսկին։ Մենք մենք է հրաշարվենք նշտերից, վիրավորանքներից, եթե չենք ուզում բշտասնել Աստով։ Այո, երբաներ ուղագի հիշեմ, կարում եմ ասել ուղագի ժամանակի պատճարով, առակաս 12-18-ում ասմանոր, 12-18-ում ասմանոր, մարդիկ կան, որ ենց շատախոսյունով կխոցոտել, բայց իմ ասմներին ես ուր բժշկություն,
Մարդիկ կան բրել շատախոսությունում է ստորին պես է խոսոտել, բայց իմ աստունների լեզուն բժշկությունը։ Այսինքն իմ աստունների լեզուն, իմ աստունը, իմ աստունների լեզուն, իմ աստունը, չէ տալիս, իմ աստունը ընդունելով մեր սեներով, մենք գտնում ենք բժշկությունը։ Ուրեմն միայն աստծո խոսքը, աստծո իմ աստունը կարող է մեզ այդ վիճակից հանել։ Եվ երկրորդ Կորինթացից 3:15 մասնավոր հարկները հոգին են, որտեղ Տիրոջ ուղին կա մոր ազատություն կա։ Եթե ուզում ես ազատվես այդ վիճակից, ուրեմն պետք է Տիրոջ հոգով լսվես, ոչ Տիրոջ ժամանակ կարա, որ դու երբ ամեն ուրիշ